մի բան էլ կուզեի ասել, որը դրա մասին էս վերջերս, քանի որ շատ է խոսվել, մեծ աղմուկ եղավ 105 մանկապարտեզի հետ կապված, առհասարակ այդ մանկապարտեզների խնդիրների մասով, որ պարբերաբար դեռ գործը չավարտված գնում են եւ այսպես ասած գործի գլխին են կանգնում, ցույց տալով, որ տարատեսակ տեղ խնդիրներ կան, բնականաբար ոչ մեկ չի ասում, որ խնդիրներ չկա, մեկ այլ բան է խնդիրները, մեկ այլ բան է այդ խնդիրներին տեղյակ լինելը, մեկ այլ բան է այդ խնդիրների համար դեռ ամբողջական չվճարելը, էլի։ Ուզում եմ ասել, որ մանկապարտեզների մասով մենք ունենք ինչ վիճակ, էլի, որոնք որ խնդրահարույց են, որոնց մասին էլ հրապարակվային ասվել է։ Ես ուզում եմ այդ մասով վերջնական հստակ իրավիճակը ներկայացնել, որպեսզի հետագայում, երբ որ ոչ միայն մեր գործընկերները կամ այլ մարդիկ գնան եւ որոշեն հերթական աղմկոտ մանկապարտեզի կամ այլ շինարարության մասին խոսալ, ուզում եմ ասեմ հետեւյալը, էլի, որ ներկա փուլում Երևանի քաղաքապետարանի կողմից կառուցվող մանկապարտեզների 3-ի մասով կան հարուցված քրեական գործեր, դրանք 137, 147 եւ 109 մանկապարտեզներն են, որոնք տարբեր իրավապահ կողմից են, եթե չեմ սխալվում, այսինքն մեկ կառույց մենակ չէ այս երեք մանկապարտեզների մասով քրեական գործեր կազմել, եւ կա մեկ մանկապարտեզ, որի մասին խնդիրները Երևանի քաղաքապետարանը ֆիքսել է։ Այս պահին մեր վերահսկողության վարչությունը տվյալ մանկապարտեզի շինարարության, շինարարական աշխատանքների փաստաթղթերի մասով ուսումնասիրություններ է իրականացնում, այսինքն մենք փաստացի այս պահին ունենք 3 մանկապարտեզ, որոնք որ շինարարությունը դադարեցված է, կան քրեական գործեր, եւ եւս մեկի մասով Երևանի քաղաքապետարանի վերահսկողության վարչության կողմից իրականացնում են համապատասխան աշխատանքներ։ Թերևս այսքանը։